Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, քույրեր եւ եղբայրներ։ Ուրեմն մենք խոսեցինք այս անցումային շրջանում ինչ կարևոր քայլեր պետք է անել, բայց մեր նպատակն է նոր աստղային տիեզերական տարվա Արվան համապատասխան ազգային համակարգի ձևավորումը, որը անհնարին կլինի, եթե մենք չկարողանանք հասկանալ մեզ, կարողանանք ազնորեն քննել մեր ազգի տեսակը, բացահայտել մեր դրական և բացական ուժեղ և թույլ կողմերը։ Ուրեմն դրա համար ես որոշեցի մի քանի հաղորդումներ իմ մտքերը կիսել ձեզ հետ, հիմնականում այն թույլ կողմերի հետ կապված, որը ունի մեր հայ ազգ. Այդպիսի բացական երևույթներից ամենակարևորը հավանական նաև մեր կողմնորոշումն է, որը նորից ու նորից սկսել է դառնալ քննարկման առարկա և ամենակարևոր պարակտող գործոնը հայության, ուրեմն կյանքում, նաև այսպես կոչված մեր մոտ մտած օտարամոլությունը, որը նաև ուղեկցում է, այսպես ենց երևի կարելի նույնիսկ ձևակերպել, ոչ լիարժեքության կոմպլեքսով, երբ ինչը հայկական է, շատերի համար սկսում է դառնալ, ուրեմն ոչ իրական, ոչ կարևոր, իսկ այն ինչը, որ օտարին է, արտադիր ցանկանում են ուրիշ բարերևի չկա կապկել։ Բայց այդ բոլորը քննելուց առաջ ես այսօր առաջին հերթին ուզում եմ խոսել, թե ինչն է պատճառ, որ հայության ճնշող մեծամասնության մոտ բացակայում է, եթե չասենք շատ թույլ է, որը իրականում բացակայում է, ուրեմն հասարակական ակտիվություն, ակտիվ են հիմնականում նրանք, ովքեր չունեն որևէ իրական արժեքներ, չունեն ազգային դիմագիծ և ավելի շատ իրենց համար դարձել են մասնագիտություն, անիմաստ քննադատելը կամ ուրեմն հանուն մանր մեղ շահերի պաշտպանելը սրան կամ նրան։ Ուրեմն իմ ուսումնասիրություններ ես կներկայացնեմ ձեզ և ցանկացած հայ իրավունք ունի ընդունելու կամ չընդունելու իմ տեսակետը, իմ կարծիքները։ Ինձ թվում է, որ հայերի հիմնական մասայի, հիմնական զանգվածի վտարումը հասարակական կյանքից սկսվել է բավականին վաղ, դեռևս Երվանդունների թագավորության ժամանակ։ Ամենամեծ հարվածը հասցվեց, երբ ուրեմն ձևավորվեց հայկական պրոֆեսիոնալ բանակ։ Ինչու՞մն է խնդիրը։ Վանի թագավորության շրջանում գիտենք, որ հայկական բանակը ամենաքիչ 400,000 էր և ամեն մի ցեղային միություն պարտավոր էր որոշակի քանակությամբ զինվորներ մատակարարել կենտրոնակված կառավարմանը, պետությանը, Վանի թագավորներին։ Նույնիսկ այն ժամանակ, երբ ասենք արևմտյան Հայաստանին գնակվող արմենները, արմենաշուկրյաները կամ
Ժմյան Հայաստանի տարածքում բնակվող արարորդիները ապստամբում էին Վանի արքաների դեմ, միևնույն է, երբ ասորական արշավանք էր սկսվում կամ հայ ասորական պատերազմ էր սկսվում, այս ցեղային արդեն տարածքային միավորները անպայման ուղարկում էին զորք, որտեվ ապստամբությունները իրական ոչ թե մենուան եւ ասենք արգիշտին նոր հողեր էին գրավում, այլ պարզապես այդ ցեղային տարածքային միավորները չէին ցանկանում ենթարկվել ասորեստանի օրինակով աստիճանաբար բռնապետություն վերածվող Վանի թագավորներին, բայց հայրենիքի ամբողջությունը մնում էր որպես սրբազան պարտք բոլոր հայկական ցեղային միավորումների համար, սա կուզեի որ նշենք։ Երբ ձևավորվեց Երևանդունների թագավորությունը, ես իմ Հայոց պատմության օրվա գծերի 2-րդ մարտում հենվելով երկկողմյա ես ասած արձանագրությունների վրա ցույց եմ տվել, որ Վանի թագավորները, նույն Վանի թագավորների Երևանդունները Վանի թագավորների շարունակորդն էին և ամբողջ ասորական բանը Հաքեմենյան Պարսկաստանի շրջանում նրանք չեն եղել Հաքեմենյան Պարսկաստանի ուրեմն ենթականեր, եղել է ֆեդերատիվ դաշինք, որում հայերը ոչ միայն ունեին բացարձակ անկախություն, այլ նաև ունեին գերակշռդեր, որովհետև ինչպես դրանից առաջ ուրեմն մարերը, մարերի արքայական տոհմը, այնպես էլ Աքեմենյանները մեր Վանի թագավորների նման, հետո էլ ընդունում էին, որ Երևանդուններն էլ են այդպիսին, դուրս են եկել նույն մանա երկրից, նույնիսկ արյունակցական կապերով իրար հետ կապված ցեղային միություններ էին, և ասենք Աքեմենյան թագավորները ամուսնանում էին միայն Երևանդունների հետ, իսկ Երևանդունները Աքեմենյան թագավորների դուստրերի հետ։ Եվ այս պայմաններում, երբ Փոքր Ասիան ասուրիքը մտնում էր Աքեմենյան Պարսկաստանի կազմի մեջ, այլևս Երևանդունները կարիք չունեն հսկայական բանակ պահելու, որի հետևանքով էլ մենք տեսնում ենք, որ Երևանդունների ժամանակ դադարում է ուրեմն առանձին ցեղերից աշխարհազոր հավաքվելը և ձևավորվում է այսպես կոչված սեպուական պրոֆեսիոնալ բանակ։ Հայկական բանակը դառնում է տարածաշրջանի ամենամարտունակ բանակը և այդ իր արդարացված համբավը նա պահպանեց մինչև գոնե նա թուրքսելջուկների արշավանքը և հայը որպես իրական գենետիկ զինվոր պահպանվել է մինչև հիմա էլ, սակայն կա մի պարզ հասարակագիտական ճշմարտ. Եթե որևէ դասից խլվում է նրա պարտականությունները, աստիճանաբար նրանից խլվում է նաև իրավունքը, այսինքն երբ որ հայ կեղչուկից խլվեց երկրի պաշտպանելու սրբազան իրավունքը, նրանից պետք է աստիճանաբար նաև խլվեր երկրի կառավարմանը մասնակցելու իրավունքը։ Եվ հայը սկսեց աստիճանաբար դուրս մղվել հասարակական հարաբերությունները կարգավորելու գործից։ Սա դեռևս միայն սկիզբն էր, որովհետև հայկական համայնքները կազմում էին պետության հիմքը և նրանք շարունակում էին մնալ բացարձակ անկախ, նաև կար ամեն տարի գումարվող աշխարհաշողովներ, որը համենայն դեպս
ստեղծում էր այն միջավայրը, որ հայը զգում էր, որ ինքն է այդ երկրի տերը, տիրականը։ Սակայն քրիստոնեության ընդունելուց հետո նաև աշխարհազորերը վերածվեցին, աշխարհազորողները, և դրա փոխարեն մցվեցին եկեղեցական ժողովները, որում պաստորեն այլևս բնակչությունը չուներ որևէ ազդեցություն։ Եվ այս պայմաններում էր, որ բնակչության ճնշող գերակշիռ մասը դադարեց զբաղվել հասարակական գործնեությամբ։ Եվ մենք տեսնում ենք, որ արդեն 15-16-րդ դարերից հայ գյուղացին իր հայրենիքը սկսում է նույնացնել իր բնակավայրի հետ։ Նրա համար սրբազան է իր գյուղի սահմանները, իսկ դրանից դուրս արդեն նա չի կարողանում ճանաչել։ Հասարակ մի օրինակ բերեմ, երբ որ ուրեմն Մալացիայում Եղիշե քահանան, ուրեմն թուրքերի, ուրեմն հարձակումը կանգնեցրեց և հետ չպրտեց նրանց, հասան հայերը մինչև Մալացիա քաղաքի սահմանին, Եղիշեն խաչը մցրեց հողի մեջ, ասավ այստեղ պրծավ մեր քաղաք, այսքը նա մնացածը հետաքրքիր չէր։ Սա զարսապելի հետևանքներ ունեցավ, երբ ասենք 1720-ական, 2022 թվականի ապստամբության ժամանակ Դավիթ բեկը և Ղարաբաղի մելիքները կարողացան ինչ-որ միավորումներ ստեղծել հսկայական, նույնիսկ այդ ժամանակվա համար Ղարաբաղ ուներ 40,000-անոց պրոֆեսիոնալ բանակ, 20,000-ից ավել Զանգեզուրն ուներ, և այլ, և այլ, և այլ, կոպիտ հաշվարկներով հավանաբար այս տարածքում հայկական զորքերի թիվը հասնում էր մոտ 80-90,000-ի, բայց հիմնականում ժողովուրդը անտարբեր գտնվեց իր իսկ ազատագրման գործում։ Դրանից հետո, երբ Հովսեփ Էմինը գալիս և ուզում էր միավորել հայությանը, և լսում է, որ պարսկահայքում, ուրեմն մոգ գավառում կա 18,000-անոց բանակ, գալիս է նրանց մոտ, պատմում իր ծրագրերը, որ արեք գնանք ազատագրենք Հայաստանը, այդ հայկական զինվորներն ասում են, եթե ուզում ենք, կարանք ամբողջ Թուրքիան էլ գրավենք, մեզ ասեն ինչքան փող ես տալու։ Այսինքն հայրենիք, հասարակություն, հարաբերությունները, դրանց իմաստն այնքան էր թուլացել, որ այլևս սկսել էր կորցնել իր իմաստը։ Սա շատ շատերը գիտեն, բայց ինչ դեղատոմս են առաջարկում դրա դեմ։ Դեղատոմսը մեկն է, անհրաժեշտ է ոտքի հանել ժողովրդին, կա երկու ճանապարհ՝ գտնել առաջնորդ, որը կկարողանա թմբուկների զարգի տակ հաղ ու գոռալով ժողովրդին հանել զգացմային այդ ալիքի վրա, հետո իրանք կփրկեն ժողովրդին, կամ էլ թե չէ ժողովրդին կրթել, սարքել հասարակական էակ, և որպեսզի նա կարողանա գոյություն ունեցող օրենքների շրջանակում պաշտպանելու իր իրավունքները։ Առաջինը տեսանք, և եթե այսպես շարունակ ելի կտեսնենք, երկրորդը, մի անգամ ես ասել եմ, եթե մենք չգիտենք, թե ինչ ենք ուզում կրթել հայությանը, ինչ ենք ուզում ստանալ հայությունից, ինչ ենք կրթել, որի համար ես ուզում եմ խոսել ընդհանրապես, այս վերջերս բոլորը համատարած խոսում են
քաղաքացու իրավունքից, քաղաքականությունից, քաղաքակրթությունից, երկրթվելուց, քաղաքակիր դառնալուց, մեկը երևի գիտե, թե ընդհանրապես ինչ է նշանակում, որ ինչ գաղափարական հիմք ունի քաղաքակրթություն բառը. Դա ուրեմն վերաբերվում է եվրոպական հասարակական հարաբերությունների, որի հիմքը քաղաքն էր. Ուրեմն միջնադարում ձևավորում են քաղաքներ. Քաղաքը ձեռք է բերում որոշակի իրավունքներ և ընդունվում է օրենք, որի համաձայն, եթե ճորտ փախնում և մտնում է քաղաք, և մեկ տարի մեկ օր նրան չեն բռնում ու վերադարձնում իր տիրոջը, նա դառնում է ազատ քաղաքացի. Այսինքն այդ մարդը պետք է ունենար քաջություն, դեռ փախնել իր տիրոջից, իսկ որովհետև եվրոպայի ճորտն ու ստրուկը մտավպես հավասար են, նրանք կարող են ինչ ասես անել, դրանից հետո էլ նա պետք է դաժան կյանքով ապրեր մեկ տարի, որպեսզի ստանար իր անձնական ազատությունը. Այսինքն քաղաքը կոպում, կռում էր անհատների, որոնք, այո, սոցիալական դաշտում, որտեղ Եվրոպայի մեջ ժամանակ դեռևս նույնիսկ ժողովուրդներ չէին ձևավորվել այդ մասնատվության շրջանում, բացի Գերմանիայից. Ուրեմն ձևավորվում էր ազատ մարդը սոցիալական դաշտում. Եվ հետագայում էլ քաղաքները դարձան այդ ժողովրդներին ուղորթողը, ուղություն տվող, որում բացակայում է էթնիկական արյան խնդիրը. Հիմա մեր մոտ, երբ որ մենք մտցնում ենք քաղաքացու իրավունք, քաղաքացու ձևավորում, քաղաքացի, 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 մենք առաջիներտին ժխտում ենք հայի գոյություն. Քաղաքացու քարոզի հետ Հայաստանը լցնում են այլազգիներով, որը քանի գնա ավելանալու է. Եվ եթե հիմա հիմքովի դաշվարգները միջայլոց ասեմ, Հայաստանում գոյություն ունի, պարզում է, 117-120 միասեռական, և արդեն մենք պետական մակարդակով նորմալ մարդուն և միասեռականին դրել ենք հավասարության նշան, ասում ենք իշխանը քո իրավունքը պաշտպանի, կրկնակի դրանց։ Պատկերացնում եք, երբ որ Հայաստանում 7-8% եղավ Հայաստանի քաղաքացի օտարազգիներ, ձեզ արգելու են հայերեն խոսալ, որովհետև ձեր հայերեն խոսալ կպնելու է նրանց արժանապատվություն, հնդիկը հայերեն չգիտի, ուրեմն դու պետք է անգլերեն խոսալ, որպեսզի բոլորի համար հասկանալի ու լավ։ Դրա համար ենք ասում, մենք քաղաքային զարգացման, հասարակության զարգացման ճանապարհ չենք անցել, մենք անցել ենք այլունակցական հարաբերությունների շրջան, և պետք է ձևավորենք ոչ թե ազատ քաղաքացի, և այն հարաբերություններն ու օրենքները, որոնք քաղաքացին իրեն լավ զգա, այլ մենք պետք է ձևավորենք այնպիսի համակարգ, որում կարողանանք վերականգնել արդեն 2500 տարի քնած, մեր մեջ քնած մեր հասարակական բնական հարաբերությունների սաղմեր։ Իսկ ասեն, այսքան տարի եթե քնած է, ուրեմն մեռել է։ Մենք այնքան սխալներ ենք կատարել պատմության մեջ, որ պատմության կարևորագույն օրենքի համաձայն մենք պետք է վերանայինք։
մեզ պատմությունը չի վերացնում, որովհետև առաջ մենք մինիմում ունենք 40,000 տարվա ճիշտ ապրելու, ձեզ գոշված ժամանակ, որը մեզ պաշտպանում է մեր այս 2000, այլ կոնկրետ 2300 տարվա շեղումից, և երկրորդ, մենք պատմության զարգացման մեջ ունենք մեր գործը, անհրաժեշտ է գտնել մեխանիզմները, մենք մի քանիսը կասենք, որով կակտիվանա ամեն մի իսկական հայ, և նրան կդառնա հայ հասարակության միավորման, առողջացման գործ։ Սա ամենակարևորն է, որ ես ուզում էի ձեզ ասել։ Շնորհակալություն, ինչև մյուս մեր ձեռքից։